aşkına koyulsun ona. Yeter hal okunmaz. Արմենը սկսեց զբաղվել աճ բարարությամբ, երբ ընդամենը 10 տարեկան էր, ոգեշնչվեց մեծ պատրանքներ հաղորդաշարից ու կատարեց իր առաջին քայլերը։ Սկսեց պարզ հնարանքներից, ապա սիրելով այս արվեստը որոշեց ավելի խորը ուսումնասիրել այն։ Իր առաջին մեծ բեմելը եղավ Շանթ հեռուստաընկերության թաքնված Դավանդ հաղորդաշարի շրջանակում։ Այս հնարանքը առաջի անգամ ես որոշեցի կիրառել, երբ մասնակցում էի թաքնված տաղանդ հեռուստաշոուին։ Եթե վերցնենք փոքր պարանից, ուղակի ձգենք, ինքը կդառնա 3 հավասար պարաններ. 1, 2, 3. Եթե անենք պարաններից մեկը, ես հիմա կփորձեմ հետաքրքիր բաներ ցտալ արդեն այս 2 պարաններով։ Կայլա 2 պարաններից ստանալ 1 ընդհանուր երկար պարան։ Կայլա 1 ընդհանուր պարանից նորից ստանալ 2 տարբեր պարաններ։ Մանկուց ծրագրավորող դառնալ ցանկացող տղան ընդունվեց Հայաստանի ճարտարագիտական համալսարան, սակայն նա գնաց հրաշքի ետևից և սկսեց բացահայտել աճպարարության գաղտնիքները, որոնց շնորհիվ, ինչպես Արմենն է ասում, մարդիկ տեսնում են և սկսում հավատալ հրաշքին։ Մտածել եմ, որ պետք է դառնամ ծրագրավորող, նույնիսկ ընդունվեցի ճարտարագիտական համալսարանի հաշվողական տեխնիկայի բաժինը, մտածելով, որ դա համար պետք է դառնա ապագա, բայց ժամանակի ընթացքում, երբ որ ես սկսեցի զբաղվել աճպարարությամբ և այլ զբաղմունքներով, հասկացա, որ իրականում իմ ընտրած մասնագիտությունը իմ ցանկություններին չի համապատասխանում։ Աճպարարությունը ինքը մանավանդ երեխաների մոտ ընկալվում է որպես հրաշքների ինչ-որ ոլորտ, նրանց կողմից ընկալվող վերաբերմունքը դեպի աճպարարությանը, նրանց ռեակցիաները եւ այլն իմ համար շատ հաճելի, շատ ընկալելի են, ու ես հասկանում եմ, որ ես ճիշտ ուղու վրա եմ։ Ընկերները նույնպես ասում են, որ Արմենը արվեստի մարդ է, սիրում է ստեղծագործել, սիրում է բացահայտել կյանքի թաքնված կողմերը և հասնել իր նպատակներին։ Որպես ընկեր շատ դրական հասանձնավորություն է, շատ եմ ես զգացել իր ներկայությունը, օգնությունը ամեն պարագայում։ Արմենին առաջին անգամ ճանաչել եմ որպես աճպարար, նրան տեսել եմ աճպարարություն կատարելիս, հետո իհարկե իմացա, որ նկարելու տաղանդ ունի, ես իր աշխատանքները տեսել եմ ու միշտ եմ կարծել, որ ինքը աշխարհահռչակ կարա դառնա, որովհետև եթե մարդ իր առաջ նպատակներ ա դնում, անպայման հասնում է այդ նպատակներին։ Ինքը ոչ միայն նկարիչ է, այլ բազմապրոֆիլ անձնավորություն է։ Բացի աճպարարությունից Արմենը զբաղվում է նկարչությամբ, որն էլ հետագայում հիմք հանդիսացավ, որ նա զբաղվի Հայաստանում դեռևս հասարակության կողմից քիչ ճանաչված ավազե նկարչությամբ։ Ինչպես ինքն է ասում, ավազե նկարչությունը մեխանիկական աշխատանք չէ, այստեղ կարևորվում է լույսի ու ստվերի խաղը, ինչի շնորհիվ կառուցվում են պատկերները։ Արմեն ընկերներին պատմում է Հայաստանում ավազե նկարչության դասընթաց անցկացնելու գաղափարի մասին։ Ընկերներից Գևորգը հավանություն տալով առաջարկեց միասին բացել ավազե նկարչության խմբակ։ Արմենի գործունեությունը շատ բազմապրոֆիլ և շատ տարբեր է. Նկարչություն, աճպարություն և բացահայտում էր ինձ համար, որ նաև ավազի նկարչություն։ Եվ մեր համագործակցությունը սկսվեց նրանից, որ կարելի է այս ուղղությունը ավելի զարգացնել։ Ներկայումս արդեն ունենք պատրաստի ծրագիր, իր կողմից մշակված, կարծում նաև տեղայնացված հայկական իրականության մեջ, և ավազի նկարության, և մատորիկա, և շատ այլ բաներով, և ներկայումս արդեն սաներ են գալիս, հաճախում, տարիքային շատ տարբեր։ Արմենը միայն աճպարարությամբ ու ավազե նկարչությամբ չի սահմանափակվում։ Նրա նախասիրությունների մեջ են մտնում երաժշտական մի քանի գործիքների տիրապետելը, պարելը, դիմանկարներ նկարելը։ Նրանց հիմնական հերոսները ընկերներն են, որոնց Արմենը նկարում է ամենանսպասելի պահերին։
Հիշում եմ, որ էթիկայի դպրոցում նստած էինք, շատ հետաքրքիր պահ եղավ։ Ես ակամայից դարձա իր ուշադրության կենտրոնում զոհը չակերտավոր ասված, ուշագրավ դասին էր հետևում, պարզում էր Արմենը կողքից սղանկար էր անում, ու շատ սիրուն ստացվեց, ես հավանեցի, հետաքրքիր էր։ Մեր հերոսը հայգեցած առօրյայից չի օգնում, չի դժգոհում, ասում է, որ ամեն բան նորովի ուսումնասիրելիս ինքն իր աշխարհն է բացահայտում։ Այս պատճառով էլ նկարչությունը չի խանգարում աճպարարությանը, աճպարարությունը ավազին կամ լուսանկարչությանը, իսկ նկարչությունը պարելուն ու երգելուն։ Շշուկները անուշ Եվ լուսին դեմքի վրայում Մեր սահետ ժպիտովի կնքուշ Ապագեց քո աչքերը հոգնած ու լցրեց քո հոգին պատրանքով ականջիդ նոր հույսը շշնջաց որ դու արթնանաս ժպիտով Amara bap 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 b